հերթին նվիրյալ է իր գործին։ Ես, քանի որ ամբողջ իմ կյանքը կապված է եղել պոլիտեխնիկի հետ այս կամ այն ձևով, և անընդհատ հետևել եմ կամ օգնել եմ կամ իմ աշխատանքն եմ ներդրել պոլիտեխնիկի զարգացմանը, իմ մոտ միշտ առաջացել են հարցեր։ Պոլիտեխնիկը ունեցել է և զարգացում, և այսպես ասած կայուն վիճակ, և ոչ թե զարգացում, այլ համենայն դեպս ոչ էլ անկում, և այդ տարիներին ղեկավարել է պոլիտեխնիկը հարգարժան պարոն Մարոխյանը։ Եվ երբ որ ստատիստիկան ենք նայում զարգացումների, աճի և այլնի և այլնի, ապա այդ ժամանակահատվածը, ինչքան էլ որ ես ուզեմ կամ չուզեմ, եղել է աճ, որպես այդպիսին չի եղել։ Դա եղել է այն տարիներին, երբ որ մեր հանրապետությունում զարգացման տեմպերը երկակի թվերով էին։ Ինչն էր պատճառը, որ պոլիտեխնիկը, այսպես ասած, առաջ քայլ չէր գցվում, ինձ համար մինչև հիմա անհայտ է։ Անհայտ է, և անընդհատ ես այդ հարցը ինձ տվել եմ։ Նույնիսկ վերջի հոդվածներում նշվում է, որ չկա ոչ մի բան նշված այդ ժամանակահատվածի մասին, օրինակ պարոն Հարությունյանի հոդվածում, այլ գրված է միայն, ասենք թե, Արա Ավետիսյանից հետո եկող զարգացումների մասին։ Դա առաջին է։ Երկրորդը, երևի թե ինձ մեղադրանք մի քիչ ներկայացվեց, որ լավ չեմ ծանոթացել դրույթներին, չնայած նրան, որ ես լավ կարդացել եմ և նայել եմ անցյալ դրույթները։ Իհարկե բառից բառերով դրանք տարբերվում են, շատ տարբերություններ կա, բայց իմաստալի նույնն է։ Եվ բացի դրանից մեր հասարակության մեջ ոչ մի փոփոխություն այդ իմաստով, այս տարիների կամ 20 տարիների ընթացքում ոչ մի բան այդպես փոփոխության ենթարկված չէ, որ մենք ասենք, տեսեք, այսա առաջնություն էր այն ժամանակ, հիմա առաջնություն չի, կամ առաջնությունը այսօր փոխվել է ուրիշ բանի, այն ժամանակ էլ դա եղել առաջնություն, հիմա էլ առաջնություն։ Այստեղ հարցը կայանում է նրանում, թե ինչ ճանապարհներով պետք է հասնենք դրանց։ Պարոն Թոքմաջյանը իր ելույթի մեջ ցույց էր տալիս ճանապարհները, թե ոնց պետք է դրան հասնենք, և դա ինձ ավելի շատ հավատ է ներշնչում, և ավելի քան համոզված եմ, որ նա հասնելու է դրան, և պոլիտեխնիկը բարձրացնելու է համապատասխան մակարդակին։ Պարոն Մարուխյանի ասասները իհարկե շատ գեղեցիկ էին, բայց ճանապարհները դրանց հասնելու նա չցուցադրեց, և որի պատճառով իմ մոտ կան երևի հիմնավորված կասկածներ։ Շնորհակալություն։ Օր-օրի ավելացող բուհերի թվականակի մեջ, ինչպես նաև ստեղծված տարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պայմաններում, ինժեներական կրթությունը մնաց դեռևս ոչ մոդայիկ։ Եվ այս տեսակետից բուհի հետագա զարգացման առաջի խնդիրներից մեկը ես համարում եմ ընդունելության ապահովման խնդիրը։ Այս տեսակետից առաջինը դա ավակ դպրոցի զարգացումն է, մեկ տարվա ընթացքում մենք մոտ 2.5 անգամ ավելացրել ենք ընդունելությունը ավակ դպրոցում, և այն տարիներին, այս տարի 10-րդ դասարան ընդունվողների համար, երբ որ մենք ունենք բավական դեմոգրաֆիկ և նաև այլ խնդիրներից կախված պակաս աշակերտների, 3 տարի հետո մենք պետք է դրանով կարողանանք ապահովել բուհի ընդունելությունը։ Երկրորդը, արդերկրից ընդունելության ապահովում, անգլալեզու և ռուսալեզու կրթություն ապահովելու։ Համալսարանը ունի այդ ներուժը, և մենք դրան գնալու ենք, սա մեր ամենամեծ բացերից մեկն է, որ այս մեկ տարվա ընթացքում մենք դեռևս չենք կարողացել լուրջ խնդիրներ արձանագրել։ Եվ նոր մասնագիտությունների ստեղծումը։ Ինչպես գիտեք, Պոլիտեխնիկական համալսարանը վերականգնեց իր երբեմնի անունը, և Պոլիտեխնիկական համալսարանը չի կարող չունենալ ինժեներական կրթության բոլոր անհրաժեշտ մասնագիտությունները։ Մենք հետամուտ ենք լինելու այդ մասնագիտությունների ստացման համար, և ապահովելու ենք ինժեներական կրթություն այն բոլոր մասնագիտություններով, ինչ որ Պոլիտեխնիկական համալսարանը ունեցել է
նախախորդային տարիներին։ Երկրորդ կարևորագույն խնդիրը դա բարձրորակ կրթության ապահովումն է։ Ինչ է նշանակում բարձրորակ կրթություն, որակ։ Սա առաջի հերթին նշանակում է, որ ուսանողը պետք է գնահատվի իր գիտելիքներով, ոչ թե իր դիրքով, ուսանողական խորհրդում և բողոքներ գրելով։ Սա առաջի հերթին նշանակում է, որ մենք պետք է երկու ստացած ուսանողին կամ վատ իմացող ուսանողին անմիջապես չհեռացնենք համալսարանից։ Նպատակը հեռացնելը չի, նրանք մեր երեխեքն են։ Նրանց մենք պետք է կարողանանք սովորեցնել և թափանցիկ նրանք պետք է կարողանանք քննություն հանձնել և ստուգարկներ հանձնել։ Եվ այս տեսակետից մենք արդեն իսկ կազմավորել ենք առաջի օնլայն լսարանը, երբ ամբողջ աշխարհը զուգահեռ հետևում է քննությանը և հետո այդ դրանք դրվում է կայքում։ Ուսանողը առանց գիտելիքի ավարտելուց հետո չարիք է, ինժիները կրկնակի չարիք։ Եվ այստեղ որևէ միտում տեսնել ոչ միայն պետք չի, այլև ես կարծում եմ մենք պիտի օրենսդրական նաև փոփոխություններ կատարենք և հնարավորություն ստեղծենք այդ կրեդիտային համակարգը, դա թույլ է տալիս, որ ինքը կրեդիտը հավաքի, երբ ուզում է։ Այստեղ մենք մի փոքր պրոբլեմ ունենք այն մարդկանց հետ, որոնք զինապարտության մասին օրենքով են կաշկանդված, այսինքն կորցնելով իրենց կրթական ցենզը նրանք գնում են բանակ, բայց մյուսների համար գոնե դա կարող ենք անել և ուսանող հեռացնել նրա համար, որ ինքը դեռ չի հանձնել, սա ճիշտ չի։ Պետք է ստեղծել ճկուն համակարգ, ուսանողը կարողանա իր հարմար ժամանակ ուսումնառի և հանձնի։ Շատ կարևոր խնդիր է խուսափել կրկնողություններից։ Մագիստրատուրա, բակալավրիատ, հետբուհական կրթության մեջ դեռևս մեր մոտ արմատացած է այն իրողությունը, որ մենք բակալավրիատից հետո մագիստրատուրա գալով չենք կարողանում խուսափել այն կրկնություններից, որ երեխան ստացել է բակալավրիատում։ Եվ առավելևս նաև ավելին, բակալավրիատում ասում ենք առարկաներ, որ նրանք պիտի դպրոցում անցած լինեին, մասնավորապես լեզուները, ամբողջությամբ պետք է տեղափոխվեն ավագ դպրոց և ընդ իսկապես նորմալ սովորացնեն դա։ Որովհետև ես մի քանի օր առաջ դիում եմ ստացել նորից անբավարար ստացած ստուգարքից հետբուհական ասպիրանտների, որտեղ ասում են, ինչի է օնլայն քննությունը եղել, մենք չէր ասվել, որ սենց պիտի լինի, թուղթ կա, որի վրա 18 սխալ կա ուղագրական։ Դա դեռ ուսանողը չի, արդեն ասպիրանտնա, որ գնում է գիտնական դառնալու։ Սա շատ լուրջ խնդիր է և դեռևս դպրոցից է գալիս։ Ուրեմն թափանցիկությունից հետո երկրորդը դա մենք պետք է հասկանանք, որ բակալավրը դա ավելի շատ պրակտիկ ինժիներն է և այստեղ պետք է մեծացվեն պրակտիկաների դերը։ Արդերկրում 3 ամիս ամեն տարի դուրս են գալիս պրակտիկաների ուրիշ երկրներ։ Մենք եթե այդքան չենք կարող ապահովել, բայց գոնե արդեն պիտի մեծացնենք և այդ թիվը մեծացնում ենք, որպեսզի մեր ձեռնարկություններից բացի, որ գնում են նորմալ անցնեն այդ պրակտիկաները և նաև գնա այս խնդիրը, նաև արդերկիր կարողանանք թեկուս կարճաժամկետ դուրս բերել։ Եվ այստեղից գործադուների խնդիրները, որոնք առաջանում են, գործադուների առաջարկները մենք պիտի կարողանանք ներդնել բուհում ծրագրերի մեջ և մեր կրթական ծրագրերը ուսումնասիրելիս հասնենք են, բայց վերջապես ինչ է ուզում գործադուն, ինչպիսի մասնագիտություն է ուզում։ Խորհրդային միությունում լրիվ ուրիշ էր, խորհրդային միությունում մասնագիտությունը պատրաստելուց հետո այնքան շատ էր երկրի և մեզ, որ բոլորը այսօր դիվերսիֆիկացիայի կարիք ունենք։ Եվ այսօր, որպեսզի ուսանողը կարողանա մտնի կյանք, արդեն այս ժամանակ չունենք, որ ինստիտուտում ունենա ֆունդամենտալ կրթություն, հետո գնա, դրանից հետո նաև սովորի երկար ժամանակ, որ հետո մասնագետ դառնա։ Դասախոսը կրթական բլոկից պիտի ստանա իր աշխատանքի փոքր մասը միայն։ Հիմնականը նա պիտի ստանա հետազոտական աշխատանքից և ներդրումային աշխատանքներից։ Եվ սրան մենք անպայման հասնելու ենք։ Կոնկրետ ուստի մենք ուղղակի փորձ չունենք, վերցնենք էլեկտրասրտագրիչի խնդիրը։ Բուհի ուսանողների, ընդ որում ենք շատ լավ ուսանողություն ունենք, ես մի ռեպլիկի կարգով ստեղ ասեմ, որ այդ հարցը դուրս գա։ Եթե կա որոշ տարաձայնություններ կառավարման հարցերում, ապա մենք բոլոր դասախոսները, թվում նաև ես, նաև բոլորին շատ սիրում ենք։ Եվ ուղղակի երիտասարդության խնդիրը, որ մի քիչ մեզ չեն հասկանում, որտեղ մեզ հասկանալու համար մի քիչ ճամփա պիտի անցած լինեն։ Այդ ճամփան, երբ որ կանցնեն կյանքի, կհասկանան, որ մենք այդքան է վատ բաներ չենք ասում իրանց ավակ ընկերները։ Հիմա այս էլեկտրասրտագրիչը ստեղծել ենք։ Կարդիոլոգիա ինստիտուտում անցելա, որ լրիվ փոքրիկ այս կան բանա, որ աշխարհում ունիկալ է։
մեր ուրեմն փորձակնություն անցելա բժշկական համալսարանի ինստիտուտներում եւ այլ ու կանգնել ենք ամեն ինչ կա մնում է դիզայնի հարցը եւ մտել մսնել շուկա փորձը չունենք ով կլինեն կազմակերպությունը որ կգա մեզ այդ կանի այս խնդիրը եւ այդ լիցենզիան ստանալով միայն ռուսական շուկա կամ ԱՊ շուկա մտցնելով մենք ստեղ ահագին խնդիրներ կլուծենք եւ կսկսի գումարներ գալ ստեղ սա շատ կարեւոր խնդիր է այդ կոնկրետ առաջարկ եմ անում կգա այդ ձեռնարկությունները մենք այդտեղից այդ արտադրական հզորություններից կստանա եւ դասախոսը եւ ուսանողը եւ բուհը լրացուցիչ գումարներ կունենա սահման չլինի Եվ նորից եմ ասում, միայն ներքևից պիտի, նաև սոցիալական ծրագրեր էլ պիտի անենք։ Շարժունակության ուրեմն ընդլայնում է, որակի համար շատ փազանց կարևոր է, որպեսզի մեր ուսանողները գնան ուրիշ բուհեր, շփվեն նաև Հայաստանի բուհեր, գնան դրսում կրեդիտներ ստանան բերել։ Այս կրեդիտները կարող մենք այդ ծրագրեր հիմա իրականացնում ենք դաբլ դիպլոմների, Բաումնի համասարանի հետ, Գերմանական, Ֆրանսիական համասարանների հետ եւ այլը, բայց սրանք էպիզոդիկ դեպքեր են, դրանք պիտի շատ լինեն։ Միջազգային ակրեդիտացիա 3 Հայաստանից իր առաքելությունն ավարտեց եւ գնաց 8 հոգուց կազմված ֆրանսիական ARS հիմա ոնը մի քիչ փոխվել է եւ իսպանական ակրեդիտացիոն կազմակերպությունը եւ գնաց շատ դրական էմոցիաներով որովհետեւ տեսավ ինչքան հզոր պոտենցիալ ունի մեր համասարանը եւ այստեղ ես ուզում եմ ասեմ որ պետք չի փնտրել սև կատու սև Սենյակի մուտ սենյակի մեջ առանձնապես դա շատ դժվար է եւ դա մանավանդ չկա եւ պետք չի խոսել ընդհանրապես որ մեր մոտ պրոբլեմ կա ներուժի չկա այդ պրոբլեմը մարդկանց պիտի հնարավորություն ստեղծենք եւ մարդիկ սկսեն արարել ես հպարտ եմ որ աշխատում եմ նրանց հետ մեր դասախոսական պրոֆեսորայի հետ եւ հպարտ եմ որ մենք ունենք այսպիսի բանիմաց ուսանողներ որ զարմացել են թե ինչպիսի մակարդակով ուսանողներ ունենք մենք եւ նրանք իրավի վիճակի են լուծելու ցանկացած խնդիր Մարսա կդառնա բազա, կգանստեք սովորեն կգնան այդ դիպլոմով Եվրոպա կաշխատեն։ Լսարանային եւ լաբորատոր ֆոնդի արդյականացում դա թանկ աշխատատար ժամանակատար հաջույք է, բայց դա մենք պիտի անենք ու անում ենք։ Այս 1 տարվա ընթացքում արդեն մենք կահավորել ենք եւ ուրեմն սարքել ենք նոր 50 արդյականացված լսարաններ, լաբորատորիաներ։ 50 լաբորատոր լսարան եւ լաբորատորիա, բոլորը կարող եք շրջել տեսնել։ Սրանք որակի հետ կապված բոլոր խնդիրներն են։ Ես ունեմ 2 րոպե, շատ քիչ ժամանակ է ինձ մնում։ Ինովացիայի մասին ասեցի, ինովացիոն ֆոնդի ստեղծումը, ուրեմն համագործակցություն արտադրողների հետ, ուսանողների ասպիրանտների ներգրավում ինովացիոն աշխատանքներով եւ անպայման մեզ այս տարի պիտի ստեղծեն գոնե 1 ինժեներական ամսագիր անգլերեն լեզու, որը կմտնի Scopus համակարգի մեջ եւ ընթերնելի կլինի աշխարհի համար։ Ֆինանսական կայունության ապահովումը դա համասարանի կարևորագույն խնդիրներից է, մեկն է, որը ամիջականորեն կապված է իմ ասած հարցերի հետ։ Հակակոռուպցիոն երևույթների կանխատեսում եւ թափանցիկություն։ Մենք անսահման բարի եւ հանդուրժողական լինելով ցանկացած վիրավորանքների, ցանկացած տիպի դրսեւորումների հետ, միևնույն ժամանակ երբեք չենք հանդուրժելու գողությունը, երբեք չենք հանդուրժում համասարանին վնաս պատճառելը։ Եվ ինչքան էլ հայտարարվի, որ սկանդալները ինչ որ շատ են համասարանում, սկանդալները լինում են միայն այն ժամանակ, երբ բռնում ես այն ձեռքը, որը վնաս է տալիս համասարանին։ Եվ այս ուղղությամբ գիտեք, որ կա մի քանի քրեական գործեր, եւ նրանցից մեկին արդեն մեղադրանքի առաջադրել խարդախություն հոդվածի 2-րդ մասում։ Ես ավարտում եմ ելույթս եւ ասում հետեւյալը. Ի տարբերություն ի պատասխան շատ նաեւ ոչ կոմպիտենտ հրապարակումների այսօր մենք 7300 ենք ամբողջ համակարգում աշխարհի դա առաջի հերթին արդյունք է որտեղ մենք չենք ունեցել կայք որը նույնպես հիմա ունենք նորմալ երբ կլինի կայքը անգլալեզու մեր բոլոր հնարավորությունները մենք կդրամադրենք ինչ ենք անում մենք այդ 7000-ից կմտնենք 1000-ի մեջ իսկ եթե դրանք ինժեներական 1000 բույրեր լինեն ապա որևէ բան չի խոչեն դոտի որպեսզի մենք կարողանանք այդ ընթացքում դառնալ 300 բույրերի կարգում եւ ընտրվելու դեպքում ես դնում եմ այդ ուղենիշը լինել աշխարհի 300 առաջին առաջնակարգ տեխնիկական աշխարհի բուհերի կազմում եւ մենք դա կարողանալու ենք մեր կոլեկտիվի հետ միասին լուծել շնորհակալություն ռենդե մեր ժողովրդի միտքը ուղղը այս ուղությամբ լավա զարգացած
Եվ ես կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք ամենամեծ հնարավորությունը պիտի տանք եւ պետք է շնորհակալություն հայտնենք նաեւ նախարարին, նախարարությանը, որպեսզի այդ տեղերը պետ պատվերով տարես տարի ոչ միայն չի նվազում, այլև ավելանում է։ Մենք կարծում եմ, որ պետք է գնանք այն ճանապարով, որը կուղենշի Վազգեն Մելիքյանը, Մելիքյանը, չէ՞ Վազգենի ազգանը, Մելիքյանը, այսինքն դուք կորոշեք, սինոպսիսի հետ աշխատում ենք, որոշին պարոն Մարգոսյանին, կապին ինստիտուտը եւ այլը, ասեք ինչ անենք, որ սա գնա ավելի առաջ։ Մենք կարծում ենք, որ այս այն տարբերակնա, երբ որ մեր լաբորատորիաները սարքեցին 6 միլիոն դոլարանոց լաբորատորիաները, այնտեղ մենք տեսանք երեխաները կարողանում են ամեն ինչ սարքել։ Խաղեր են սարքում եւ այլն, սկսենք դա ծախել, շուկայականացնել, հենց հիմնադրամ դրա համար ենք դառնալ։ Եվ ես կարծում եմ, որ առաջնահերթ ուշադրությունը պոլիտեխնիկում պիտի լինի այն ուղությունների վրա, որոնք Հայաստանի համար ստրատեգիական նշանակություն ունեն։ Դրանցից մեկը ինովացիոն ինտերակտիվ տեխնոլոգիաների զարգացումն է։ Իհարկե կան էլի լեռնարդյունաբերականը, կա քիմիականը, որը էլի շատ կարևոր է, մեքենաշինությունը, բայց սրանք պահանջարկված չէ, ձերը նաև պահանջարկված է։ Եվ ի տարբերություն նրանց, որտեղ մենք պետք է շատ մեծ ջանքեր ներդրենք, որպեսզի այնտեղ ավելի գրավիչ սարքենք ուսանողների մուտքը, ձեր մոտ այն գրավիչ է։ Եվ մի բան եմ ուզում այդտեղ պատասխանել, սա շատ կարևոր հարց է։ Եվ իմ մրցակցի հետ մենք այդտեղ տարբեր կարծիքներ ունենք, ես դա լսել եմ հեռուստատեսությամբ եւ կարող եմ ասել, ես հպարտանում եմ, որ ստեղի անցած ուսանողը կարող է գնալ եւ աշխատել արտասահմանում, եւ դրանից պետք չէ, դա արտագաղ չի, դա նշանակում է, որ մենք կարող ենք մրցորն ուղնակ սերունդ դաստիարակել, որը գնալով այնտեղ կարող է եւ իր ընտանիքին օգնել, եւ ստեղծել նոր կապեր, եւ օգնել իր համասարանին։ Ինչ վերա, օրինակ, մի տարի առաջ ես Սիեթլում Boeing-ների գործարանում եմ, եւ այնտեղ աշխատում են պոլիտեխնիկական համասարանը ավարտած, տարբեր ժամանակներում ավարտած, նաև խորհրդային ժամանակներով 40-ից ավելի մասնագետներ, եւ նրանք շատ բարձր են դա գնահատում։ Եվ այս տեսակետից ձեր ուղությունը լինելու է ստրատեգիական ուղություններից մեկը, պարոն Վալդրյան։ Ուրեմն ծավալի ընդլայնումից մասնագիտական առումով եւ պլանավորման ցուցանիշները համահունչ դարձնելով կրթության շուկայի փոփոխվող պահանջներին, տեսնում եմ ժողովրդավարական ոչ բարենպաստ միտումների պայմաններում դիմորդների հոսքի ներկայիս ինչ որ չափով կայունացած ցուցանիշների հնարավոր անկման, ուրեմն, կանխարգելիչ միջոցառումները։ Կուզենայի հատուկ ուշադրություն դարձնել հետեւյալի վրա, որ մենք պետք է գովազդի մեր մասնագիտությունների ներկայացման, ընդհանուր առմամբ համալսարանի ներկայացման համար ավանդական միջոցներից անցում կատարենք, եւ միանգամայն համաձայն եմ ավակ դպրոցների ամբողջ ցանցի հետ ունենալով հարաբերումներ մարզերի տարբեր վայրերում, տարբեր կենտրոնատեղերում, ստեղծելով մեր այսպես կոչված խորհրդատվական կենտրոնները, կարող ենք եւ շահագրգիռ կազմակերպությունների, ուսումնական ստորաբաժանումների մասնակից ներկայացուցիչների, ուսանողական կառույցների ներկայացուցիչների միջոցով ճանաչողական այցեր, որոնք կմասնակցեն մեր բրենդային հիմնական գործատուները, 1-2 այդպիսի գործատուի այցը կարող է էական նշանակություն ունենալ։ Շատ կարևորում եմ, որ այսօր այդ խնդիրը պետք է դառնա համալսարանի բոլոր կառույցների, անխտիր բոլոր կառույցների քննարկման առարկա, քննախույս վերլուծություն, եւ տան բոլոր այն հնարավոր սրբագրման հնարավորությունները, որոնք առաջացել են ինչ որ խոտորումների կամ վրիպումների պատճառով։ Ես օրինակ եմ վերել այստեղ, ես բառը երկրորդ անգամ եմ օգտագործում, մեր հիմնարար գործընկերներից մեկի Սինոպսիս Արմենիա փակ բաժնետիրական ընկերության առումով, եւ այդ օրինակի մեջ ցույց եմ տվել, թե ինչպես կարելի առաջանցիկ ընթարաշ գնալ գործատուի ցանկությանը, եւ երրորդ մասնագիտացումը մցնել ի նկատի ունենալով նաեւ գործատուի հնարավորությունների ընթարցակումը եւ այլ կազմակերպության ներառումը իր մեջ։ Անհրաժեշտության դեպքում կարող եմ դա ներկայացնել, եթե հարց կլիներ։ Մյուսը, որը կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, դա 29-րդ սլայդը, եթե հնարավոր է, միջազգային չափանիշներին ձգտող մասնագիտական կրթության համակարգի առջև հառած մարտահրավերները անվերապահորեն դնում են կրթության որակի եւ գովանդակության արդիականացման խնդիր, որի իրականացման արդյունքում միայն հնարավոր կդառնա այնպիսի մասնագետի պատրաստումը, ով մրցունակ կլինի աշխատանքի շուկայում, կկողմնորոշվի իր գործունեության հարակից ոլորտներում,
կկարողանա արդյունավետ աշխատել իր մասնագիտությամբ, մշտապես կձգտի մասնագիտական անընդհատ աճի, պատրաստ կլինի սոցիալական և մասնագիտական ճկունության։ Այդ տեսանկյունից, այս ենթակետի մեջ ես կատարելով մի փոքր վերլուծություն, վերջի վերջո հանգում եմ այն եզրակացությանը, որ Բոլոնիայի գործընթացի պահանջներին համահունչ մեր գործառույթները կազմակերպելու դեպքում մենք ունենք մի քանի թիրախային նպատակներ, և այդ թիրախային նպատակներից մեկը տեսնում եմ կրթության որակի բացահայտման առումով հավաստի և արդյունավետ ինքնավերլուծության արդյունքների հրապարակային քննարկումների կազմակերպումը։ Շատ կարևորում եմ ուղանիշային համարվող ծրագրային այնպիսի վերակառուցումը, որը գնում է դեպի մասնագիտական, հայերեն բառը օգտագործեմ, իրազեկության գիտակության ձևավորված վերջնարդյունքների տեսքով։ Կարևորում եմ նաև համալսարանի շրջանավարտների ու 34-րդ սլայդն է դա, շրջանավարտների գործատուների շրջաններում կրթական ծրագրերից բավարարվածության մակարդակի պարզմանը միտված, պարբերական ուսումնասիրությունների իրականացումը։ Ամենալավ եզրակացությունները մենք կստանանք մեր շրջանավարտներից և մեր հիմնական գործատուներից։ Դրանք հիմք կհանդիսանան տարբեր առարկայական մոդուլների բովանդակային թարմեցման և կրթական ծրագրերի վերակառուցման համար։ Պոլիտեխնիկական կոլեկտիվը, պրոֆեսորադասախոսական կազմը դեռևս իր նախա անկախային մեր խորհրդային ժամանակահատվածում արդեն կարող էինք ասել մենք ունենք այն կուր կոլեկտիվը, պրոֆեսորադասախոսական կազմը, որը մեր հաստատության ծանրակշիռ և ուժեղ կողմերից մեկն էր։ Մենք պետք է պահպանենք և զարգացնենք այդ կազմը։ Դրա համար պետք է իրագործենք բոլորը, հնարավորը և նույնիսկ անհնարինը, պրոֆեսորադասախոսական կազմի պահպանումը, նրա մասնագիտական առաջընթացի ապահովումը և բարձր որակավորմամբ երիտասարդ ռեզերվի պաշարի ձևավորումը առաջիկա տարիներին, որպես հիմնական ռազմավարական թիրախ նշելով դա։ Բազմաբար չլինելու համար շատ կարևորում են պրոֆեսորադասախոսական կազմի կատարելագործման 38-ն է դա, կատարելագործման ու որակավորման բարձրացման երկարաժամկետ ծրագրի մշակման հիմքում, դնելով դասախոսական պաշտոնների տեղակալման վերանայված պահանջներին ու չափանիշներին բավարարող համակարգված մոտեցումներ գործառույթների տեսանկյունից։ Շատ մի երեք հարցադրումների արդյունքում կարծում եմ, որ մենք կարող ենք ուսուցման որակի կառավարման տեսանկյունից հաջողություններ ձեռք բերել, նաև քիչ հետո մի արագ տեմպով, երբ որ ես կներկայացնեմ նաև մեկ հիմնադրույթ, և կուզենայի հատուկ նշել բուհական համակարգում լաբորատոր ստենդների, տեղակայանքների, բազայի վերանորացման խնդիրը, այն էլ առավել ևս ճարտարագիտական բույի համար, որը իսկապես առաջնային նշանակություն ունի։ 42-րդ սլայդում երկրորդ կետի մասով բերված է, որ համալսարանի նոր կարգավիճակը մեզ հնարավորություն է ընձեռում լիարժեք օգտագործել և զարգացնել գործընկեր կազմակերպությունների հետ համագործակցության շրջանակները, ուղենիշը ունենալով հետազոտական և փորձարարական լաբորատորիաների, կենտրոնների, աշխատանքային խմբերի ստեղծումը և դրանց նպատակային ծառայությունը ուսանողական համակազմի պահանջմունքներին։ Օրինակ է բերված հենց դարձյալ մեր բրենդային գործատուի Սինոպսիս Արմենիայի համար։ Անհրաժեշտության դեպքում, եթե հարցնելի, կարող եմ այդ տեսանկյունից էլ նշել իմ առաջարկը։ Նոր թափ և բովանդակություն պետք է հաղորդել մի շատ կարևոր բազմապրոֆիլ բուի համար շատ կարևոր մի գործառույթի։ Մենք խորհրդային ժամանակահատվածում ամեն ինչ քննադատում ենք, փլովում ենք, բայց կային մի շարք ձևակերպումներ տրված համապատասխան ձևով, որոնք իսկապես այսօր էլ և օրինակներն էլ ունեն, շատ հաջող կարելի է կիրառել։ Խոսքը վերաբերում է խոշոր պատվիրատու կազմակերպություններին որոշակի մասնագիտական ամբյոնների մասնաճյուղերի ստեղծմանը։ Քաբլիցի 4-րդ անգամ պետք է տամ Սինոպսիս Արմենիայի անվանումը, ամբյոն, որը այսօր մեր պարծանքի ամբյոններից մեկն է, ամբյոնի մասնաճյուղ հայկական ատոմային էլեկտրոկայանում։ Առավել ևս կան մասնագիտական ուղղություններ, որոնք այդ ամբյոնները կարող են ուղղակիորեն տեղում հենց կազմակերպել և մեր, և իրենց աշխատակիցների ուժերով բարձրորակ անհրաժեշտ գրթություն։